Ու բարեց ես, եթե լուր եղանակի տեսությունն է, այսօր գիշերը եւ վաղը ցերեկը լորի փամփակում, ապարան հրաստանում, Տանգեզուրում, Վայքում, Տաշիրում, Տաուշում, Դիլիջանում, Իջևանում, Շիրակի դաշտավայրում, Եղեգնատուրում, Ծաղկաբուրում եւ Արմավիրում։ Բաղը Սևանում տեղումներ չեն լինի, ավելի կոնկրետ տեղում չի լինի քաղ խորհրդի նախագահը, նրա տեղակալը և նրան ընդունող վարսավիրը։ Բաղը Վարդենիսում սպասում է շատ հոյակապ եղանակ, ցավոք սրտի միայն անձրևային բորդերի համար, իսկ ձեզ համար փոքրիկ երեխաներ ես ցույց կտամ դելֆին։ Մեղրիում 19-21-ը կլինի անձրև, Հրազդանում նույն ժամին կլինի Արարատ կոշկագործ հանդիպումը։ Իսկ Երևանում ինչպես միշտ, ընդ միշտ Coca-Cola։